Արտեսների հիմք ընդունում, եթե սահմանազատում, սահմանագծում եք, գիտեք ինչ ա եղել պատասխանը, ուղիղ ինձ, ասում ա Ադրբեջան, ասում ա մեր բերած քարտեզներին համաձայն չի, Ադրբեջանը հատվածական այսպես ասած սահմանազատում, սահմանագծում անում, որը իրան հարմար ա, ասում ա այս հատվածում դու այս պետք ա անես, չի ասում ես, ասում ա դու պետք ա այս անես, ու ասում են, որ եթե մենք չանենք այն ինչ որ Ադրբեջանն ասում ա, Ադրբեջանը կջղայնանա մեր վրա։ Գյուղի կամուրջը որևէ ժամանակ որևէ քարտեզով չի եղել։ Իհարկե, կամուրջը դա եղել ա, շինթրթություն ա եղել դրան, կարգ ա եղել, վերջը այդտեղ նաև ածուխներով տեղեր կան, որոնք որ տեղաբնիկները ասում են, որ այդտեղ ածուխներով տեղեր կան նշված, որտեղ որ խորհրդային ժամանակներում հստակ նշված է եղել սահմանները, դա որևէ մի կապ չունի, վերջը կադաստրի վկայականներն էլ կա, չէ՞ մարդկանց, 50-ից ավել կադաստրի վկայական մենակ իմ մոտ ա հիմա, որտեղ որ մարդկանց սեփականությունը հանձնվում է Ադրբեջանի 18-ից հետո են տրվել այդ վկայականը սահմանագծումը, հա 18-ից այ բնակիչ դասը որ 18-ից հետո են տրվել այդ վկայականները, հիմա ասում են կեղծ են իեզիս տված վկայականները, 18-ից առաջ էլ են տվել, 18-ից հետո էլ են տվել, խորհրդային ժամանակ էլ են ունեցել այդ վկայականները, ասինքն այդ վկայականները նոր չեն, նորելակ նոր վկայականներ էլ կա, որ ասենք 18-ից հետո ա եղել, բայց այդ ձեր ցավը տանեմ, մարդիկ ստեղ ապրել են, չէ, ասենք հարյուրամյակներով ապրել են, մարդիկ իրանց սահմանն էլ գիտեն, այն էլ գիտեն, այն էլ գիտեն, բայց սա էլ եմ կրկնում, որևէ մի աղեր չունի սահմանազատման, սա ապօրինի գործընթաց է, ապօրինի, եթե անգամ փոփոխություններ են ուզում անդա պետք է հարակվի միջոցով արվի, ոչ մի տար, ոչ մի կետ չեն պահում, ոչ մի բան, հիմա էլ ասում են, գիտեք ինչ կա, ծար կտնգեք, եթե հանկարծ ձեզ անվտանգ չզգաք, ասում ա գյուղի մեջ տեղով, ասում ա ծար կտնգեք, դպրոցի մոտ ծար կտնգեն, որ երեխաները չտեսնեն ադրբեջանցիներին, հասկանում եք աբսուրդ ինչ ա կանում, ստեղ հավաքվածներից որևիցե մեկը, ես իմ երեխային կտանեմ դպրոցում մանկապարտեզ և իրան կասեմ, տղա ջան, դու քեզ անվտանգ կզգաս, ծառը կտնգենք, հանկարծ թուրքին որ տեսնես, քեզ անվտանգ կզգաս, ծառ կտնգես, որ մեկը այդ անվտանգային պայմաններում կգա տեղ կբնակվի, իրա երեխային կբերի տեղ կբնակեցնի, ես առաջարկում եմ բոլորին հավաքվեն այդ կպահականներով, բանով գան այդ պայմաններում ապրեն, ով կա վտանգը, միայն վիզուալ, հա ծառով, ո՞նց է վիզուալ, տեսեք Ադրբեջան, բազմիցս ասել ենք, Ադրբեջանի զինված ուժերը, որը որ կոչվում են անունով սահմանապահ, 6 տարի այդ կազմավորվել են, նույն բանակն Ադրբեջանի սահմանապահի համազգեստը հակած, իսկ ամեն ինչով զինված, որևէ տարբերություն չկա բանակի և սահմանապահի, մեր սահմանապահը ընդամենը թեթև ավտոմատով զինված է, այսինքն այդ զորքի դեմ ընդամենը մի քանի ավտոմատով զինված սահմանապահներ են լինել և փշալար, այդ փշալարը անցնելը քանի վարկյանի հարց ա, հարց եմ տալիս, փշալարը քանի վարկյանում կարան անցնել, մի քանի չէ, ցուցակը հրապարակի, ասի էս այն բաղանիսի ցուցակը հրապարակելա, չէ, հիմա Կիրանցի ցուցակը հրապարակի, ասի Կիրանցում 90-ական թվականներին Կիրանց գյուղի կեսը այդ ազատամարտի մասնակից ա, ասելու ա սրանք օրենք հետ խնդիր ունեն, ադրբեջանական օրենքով իրենք խնդիր ունեն, հետախուզման մեջ են, այդ փշալարը անցնում ա ու ուզի կարա և ձերբակալի և ահաբեկի, ասինքն հիմա իրանք դաժե, ասենք այս պարագայում, չէ, ամենա բանը գիտեք ինչ ունականը, որ սա ներկասում է որպես մեծագույն հաջողություն, ասում ա 4 գյուղ մենք բան ենք հետ ենք բերում, ոնց ասում, ստանում ենք 4 գյուղ, հա գյուղը կիսում ա երկու մասի, մարդիկ գյուղեր են ստանում, հլա մի հատ ցույց տան այդ որտեղից են էլի ստանում այդ գյուղերը, որտից են ստանում այդ գյուղերը, այդքան ապաշնոր, այդքան երեսպաշտ, ոնց են էլի, ոնց ա լինում սենց բան, կարաս հայրենիքը 10, ասես ստանում ենք, հա ստանում են, այնօրն էլ ասեցին մեր ադրբեջանցի զինվորները, ստանում են, ճիշտ ասում, բայց ադրբեջանական կողմից, իրանք էլ ադրբեջանական կողմից են, մեր ադրբեջանցի զինվորները, տեսակ ինչ եղավ ազգային ժողովում, միջև հիմա մեկ ասելա, որ ես իմ սխալվել եմ կամ դրանից հետո ասի շփոթվել եմ, իրանց ադրբեջանցի զինվորները ստանում են, գյուղեր են ստանում, տարածքներ են ստանում, հայրենիք են ստանում, մեր հայրենիքը նվիրում են, ես ինչ վիճակա, ամեն տեղերից, տեսեք հլա, որտեղ ասես ոստիկան կա, տեսեք Գյումրից, Արագածոտից, Արարատից, Արմավիրից, Գորիսից, որտեղից ասես ոստիկանական համակ եկել ասել 5000 հոգով, բաներ արի 3 հոգու մարդուն չեն թողում մտնեն գյուղ, մեր քույրերին եղբայրներին տեսնենք, ամբողջ դաշտ ու ձորը ոստիկան են բերել, ինչի համար,
Սահմանը սենց անվտանգ է, այս սահմանը կամբաց ամեն տեղով որտեղ ասես ադրբեջանցի կարա մտնի։ Ադրբեջանցի մտնում է, հայ մարդուն գլխատում է, պահնորդի սպանում է, փառք ու պատվով տանում են ասում են մոլորված է։ Իսկ մեզ ազեն մարդկանց պատգամավորի հոգևոր առաջնորդի չեն թողում ներս մտնի։ Էդ է տարբերությունը։ Ադրբեջանցիներին թողում են գաստեր, մարդ մորթի հետ գնա, մեզ չեն թողում գյուղ մտնեն, գյուղ, էդ է տարբերությունը։ Այս մարդիկ էլ հանցակից են դառնում այդ գործընթացի։ Մի հատ ադրբեջանցի մտնիս թե մարդ մորթի, 5 րոպե հետո վերցնելու ես այդ փարկ ու պատվով տարեն ադրբեջան հանձնեն։ Փարկ ու պատվով մեզ չեն թողում գյուղ մտնենք։ Էս է սրանց առաքելությունը։ Էսա, քանի մարդու են հանցագործի են տարել ադրբեջան հետ տվել։ Քանի ես փաստերով կարամ ասեմ, փաստերով, քանի մարդու են հետ տվել, որ մարդ ասպանել, մարդ ամորթել։ Իսկ ստե հոգևոր առաջնորդի պատգամավորի մտքը փակում են։ Մեկը ստեղ մի ավել բար խոսա, ասենք խոսքի ասի, բա իմ հայրենիքն այս այն է, քրեական գործ հարուցեն, տանեն ազատազրկեն։ Քանի մարդ են հիմա այս գյուղերից տարել, փակել շինծու մեղադրանքներով։ Քանի մարդու այնա տանում են, էլ ամեն օր էլ տանում են։ Բայց ադրբեջանցին կարա գաստե, տեղ իրականել, ինչ ուզեն էլ անի։ Էտա կարմիր բերետավորներ էլ մինենց ուրախացել են, գյուղի մակահասակ երեխաներ են ծեծել, 17 տարեկան տարել են բաժին, փաթաթվում են, գրկում են, համբյուրում են, մթոմ երկիր են ազատագրել։ Նայ այս մարդիկ են ծեծել են, ջարդել են, աչափահասների խոշտանգել են ու գործից հետո ուրախ, զվարթ, ոնց որ Արցախը կա, այս տարածքները անվտանգ են, կիրանցը չեն հանձնում, համբյուրում են, գրկում, իրար գրկախառվում ու մեկը մյուսին բան անում, աշկալուսան կա տալիս։ Այս չեն։ Բա վաղը մյուս օր ոնց են իրանց երեխեքի աչքերին նայելու։ Պատմություն է դառնալու ես, ես պատմություն ա դառնալու։ Պատմություն ա դառնալու ես, ամեն ինչը պատմություն ա դառնալու, ձեր ցավը տանեմ, սա գրվելու ա, գրվելու ա։ Ասելու են, դուք ինչ էիք անում։ Ասել հայրենիքի հանձնելուն մասնակից էինք դառնում։ Մասնակից։ Հանցակից։ Կիրանց գյուղը հերոսական գյուղ երկու մասի բաժանելուց հետո ադրբեջանցի կա, սաղս ողպի մեջ ենք, սաղս չգիտենք ինչի մեջ ենք, մինենց ուրախանում են, մինենց իրանց լավ են զգում, ոնց որ այդ հայրենիքը ամեն ինչը տեղնա, Արցախը կա, Տավուշին էլ վտանգ չի սպառնում, թուրքը եկել է, ուրախացեք, ուրախացեք, թուրքը գալիս է, ուրախացեք, մարդու մերներն ա գալիս, անպատվության մեջ ենք ապրում, աննամուս ենք ապրում սաղս։ Այս մարդկանց մոտ ուրախ, զվարթ, նորմալ ամեն ինչ, հրաշալի, ինչ ասեմ, ինչ ասեմ, մարդ ու սիրտ ատրակում, էլ խոսալու բան էլ չկա, էլ ասելու բան էլ չկա, էլ չգիտեմ, էլ ամեն օր էս վիճակից, էս ինչ օրը հասանք մենք, էս ինչ վիճակի հասանք մենք։ Պարոն Դանիելյան, ինչ ենք պատրաստվում անել, ժողովուրդը ինչ պետք է անի, որ լավ, այստեղ մենք կանգնած ենք, բայց Երևանում ինչ անի ժողովուրդը։ Ժողովուրդը պետք է իր իրավունքները պաշտպանի։ Այդ որ ասում են, ոնց բերել եք, դենց էլ կհեռացնեն, դե ոնց բերել եք, դենց էլ հեռացրեք։ Ինչ պետք է անի։ Այն մարդը, որ սխալա գործել, սխալա պետք է ուղի։ Այն մարդը, որ տեսնում է ինչ ա կատարվում իր հայրենիքը, հանձնվում է, պետք է կանգնի իր հայրենիքի կողքը, իր գյուղացու կողքը, իր սահմանապահի կողքը, ճշմարտության կողքը, հոգևորի կողքը, բարության կողքը, ճշմարտության կողքը, ոչ թե ստի կողքը, կեղծիքի կողքը, ոչ թե ճշտամ հանձնողի կողքը, ոչ թե երկիրը մատաղանողի կողքը, ամեն օր ստողի կողքը, մեր երեխեքի մորթողի կողքը, Ռամիլ Սաֆարովների բերեք իրանց գյուղում բնակեցներ, ինչ են ասելու, ինչ են ասելու, հարց եմ տալիս, վաղը մյուս օր ադրբեջանցի ուզում է, որ Կիրանց գյուղի կեսը Սաֆարովները ուրիշ տակախներ բերի բնակեցնի, գալու են հսկեն անվտանգությունը Սաֆարովի, որ մատը փուշ չմտնի, բա հետո կորցրինք սաղարժանապատվությունը, կորցրինք մեր տեսակը, ասպան եկեղեց, գյուղի եկեղեցը չափագրում են անում, Կիրանց գյուղի եկեղեցին 7-րդ դարի, չափագրում են անում, որ թուրքը տենստի, սաղարժանապատվության հարց չի, սա մեր թասիբի նամուսի հարց չի, սա իրանց թասիբի նամուսի հարց չի,
բայց մարդկանց ընտանիքները հարց ինձ իմ ընտանիքը հարց է տալիս, ասում է, ինչ ես անեմ։ Ես որ գնում եմ տուն մի ժամ հանգստանում, ասում են, ես ուր ես եկել մի ժամ հանգստանում ես։ Երկիրը վարիա գնում, դու ուր ես տուն մտել։ Ծնողս էլ ասում, կինս էլ ասում, երեխեքս էլ են ասում, ասում են, ուր ես եկել։ Դու իրավունք չունես մի ժամ հանգստանաս, որ քու երկիրը այդ վիճակի մեջ ա։ Այս մարդկանց տերերը հարց չեն տալի, դուք ինչ եք անում, ինչ, ինչ եք անում, դուք ինչ եք անում։ Պահում եք, որ թուրքը գա նստի, պահում եք, որ ադրբեջանցին գա նստի ու ձեր առի մեզ։ Այդքան վտանգավոր չեն, այն որ ասում ա, սաղ են հանցակիցներ, ինչքան որ անտարբեր մարդիկ։ Անտարբերությունն ամենամեծ հանցանքը։ Անտարբերությունից ա ծնվում ցանկացած հանցանք։ Մենք պետք է անտարբեր չլինենք։ Այս կուսակցական հարց չի, սա վեր կուսակցական մեր համազգային խնդիրն ա։ Մեր տան դրան դարպասի բալայինները հանձնվում ա այս պահին Ադրբեջանին։ Ադրբեջանին այդ դուրը բացում ա ու հերթով քայլելով գնա, խնդիրը էս ա։ Այս մի հատ էլ նկարներ են տեղադրում, մենք ունեցանք առաջին սահմանազատված հատվածը, այ գետինը մտնեք դուք, արա, այ աննամուսներ, այ ոչ մի բաններ, այ անթասիբներ, թուրքին կիրած բերմեք նստաստեմ ու ուրախանեմ, ասում ա, մենք ունեցանք առաջին սահմանազատված տեղը, գետինը մտնեք, անգամ պետք ձեռները կտեր, մի հատ ծպտուն չանեք, անգամ դրա մեջ չեն բարոյական, անգամ դրա մեջ չեն ազնիվ, անգամ դրա մեջ այսքան հայկականություն չկա, որ ձենները կտնեն, գոնե ամաչեն, ամոթնելա չէ մարդու համար, մարդը որ մի բան անում, որ չի ստացվում կամ չի լնում, ամաչում ա, ասում ա, դե իմ ուժերից վեր ա, բայց սրանք ամոթ էլ չունեն, ամոթ ինչա չունեն, պարտությունը հաղթանակ են գրանցում, յուղանձն էլ նել ազատագրում, ինչ ասեմ, ողորմելիններ, ուրիշ բան չունեմ ասում։ Ոստիկանները